Ցողամարկ համայնքի խնդիրներից մեկը շուտով լուծում կստանա։ Ցողամարկցին շուրջօրյա խմելու ջուր կունենա։ Իրականացվում են ջրակցի վերանորոգման աշխատանքները։ Շուրջ 17 միլիոն դրամ արժեցող ծրագիրն իրականացվում է Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպության աջակցությամբ և համայնքի 10% համաֆինանսավորմամբ։ 20 ընտանիք չուներ հիմնական ջուր, բայց հիմա այս ճրագծով վերանորոգվելուց հետո բոլոր կունենան խմելու ջուր 24 ժամ։ Եվ ճրագիծը կառուցվելու են 1 կիլոմետր ու կես, ում միանգամից գնալու է դեպի գյուղ։ Ըստ պատասխանատուների, սրանով խմելու ջրի խնդիրն ամբողջությամբ լուծվում է ցողամարգում, սակայն դեռ չլուծված խնդիրները համայնքում քիչ չեն, առաջիներից մեկը զբաղվածության հարցն է։ 600 բնակչից 120-ը բարձրագույն կրթություն ունի, սակայն չկա այն, ինչը պետք է ամրացներ կապը հարազատողի հետ՝ աշխատատեղ։ Գյուղի հիմնական խնդիրները երիտասարդների զբաղվածությունն է, ոչ չունենք։ Երիտասարդները ոչ մի զբաղմունքի կենտրոն չունեն։ Հիմի կասեն հողը սեպականաշնորվել է, աշխատատեղ է, բայց հողից ստացած եկամուտը և բանկերի այդ տված գումարի չափերը իրար չի բռնել, դժվարությամբ են գյուղացիները փակվում այդ վարկերը։ Ճիշտ է, գյուղատնտեսությամբ զբաղվում են, բայց երիտասարդներին շատ դժվար է գյուղի հետ կապելը, որովհետև երիտասարդը այդ գյուղատնտեսության մեջ ոչ եկամուտ է տեսնում, ոչ աշխատանք, ոչ է ավարտած երիտասարդը ինչով զբաղվի, ինչ եկամուտ ունենա, որ կյանքը կապի գյուղի հետ։ Արդեն երկար ժամանակ ինչ կապույտ վարելիկը մուտք է գործել հարևան համայնքներ, սակայն այստեղ դեռ օգտագործում են գոմախպից ստացված աթար։ Համայնքը սեպական բյուջեի հաշվին հնարավորություն չունի գազը հասցնել գյուղ, և ձմռանը բոլոր հոգսերը ստիպված են հոգալ ավանդական ճանապարով։ Չեն ուզենա իրանք նորմալ բնակարանները ջերուցեն կամ օգտվեն, աթարը ինչ է այս տարում, աթարով ենք ամեն ինչ անում, թե տան ջերուցումը, թե ամեն ինչը։ Գյուղը երկար ժամանակ, այսինքն դերևս խորհրդամիության օրոք գազի, բնական գազի կարիք ուներ, առեսօր իհարկե մեր պատգամավորներից էլ եկան, խոստացան, որ կհետաքրքրվեն այդ հարցերով, բնական գազով կապահովեն գյուղը, այդ էլ չեղավ։ Ցողամարտիների հիմնական զբաղմունքը հենց գյուղատնտեսությունն է, սակայն ցանկատարածությունների մշակման խնդիր ևս կա՝ գյուղտեխնիկայի բացակայության ու մաշվածության պատճառով։ Հիմնականում թրթուրավոր տեխնիկա չունենք, վարի հիմնական խնդիրը դա է, որ վարկանող տեխնիկա չունենք, խոթունձը ոչինչ կա, իսկ վարի, ցանկի նման աշխատանքների համար տեխնիկա ընդհանրապես չունենք։ Որպես մշտական խնդիր բնակիչներին ուղեկցում է նաև գյուղմթերքի իրացման դժվարությունը։ Գյուղմթերքը կամ չի իրացվում, կամ իրացվում է վերավաճառողների միջոցով, ցածր գներով։ Ալիսա Ակոպյան, Արագ Գյուրեղյան, Օրագից։